Եթե թույլ կտաք, ուղղակի մի երկու ավելացում ձեր ասացի վրա, հաշվի առնելով այն, որ ես իրականում հրապարակային առաջարկեցի եւ խնդրեցի ընդդիմության մասնակցությունը այս հանձնաժողովի նիստին, ամեն դեպքում ես կրկնում եմ իմ առաջարկությունը, որ առնվազն փակ նիստի ժամանակ, եթե դա հնարավոր է առանց բացի մասնակցելու փակ նիստին, եւս ընդդիմության մասնակցությունը լինի, քանի որ շատ հարցեր, որոնք որ հրապարակային հնչեցվում են, այն հարցերը, որոնք որ ունեն չիմանալու բնույթ կամ ոչ կոմպետենտության բնույթ կամ քաղաքական ուղղորդված բնույթ, եւ դա վերաբերում է եւ ընդդիմությանը եւ իշխանությանը, ես գտնում եմ, որ իրենց ներկայությունը առնվազն երկու ուժի Հայաստանի Հայաստանյան դաշնակցությանը, դաշնակցության եւ հանրապետական կուսակցությանը, քանի որ դրանք երկար ժամանակ հայկական քաղաքական դաշտում գործող կուսակցություններ են, ունեն ինստիտուցիոնալ հիշողություն, նաեւ կարծում եմ, որ շարունակելու են իրենց գործունեությունը քաղաքական դաշտում, կարծում եմ անվտանգության ու պաշտպանության կազմակերպման հարցերում իրենց տեղեկատվությունը, որը իմ կողմից է տրամադրվելու, հետագա իրենց որոշումների համար կարևոր է։ Հակառակ դեպքում ես կխնդրեի նույն կուսակցության կուսակցության ներկայացուցիչներին այլևս չարտահայտվել հրապարակային առնվազն իմ գործունեության հետ կապված հարցերում։ Քանի որ ուղի եթերա, իրենք լսեցին, բայց իրենք իրենց հա, իրենք քաղաքական հայտարարությամբ են իրենց մասնակցությունը բացառել եւ պետքա քաղաքական հայտարարությամբ ներկա գտնվելու ձեր առաջարկից օգտվեն։ Ես մենք միշտ էլ բաց ենք եղել եւ ցանկացել ենք, որպեսզի ընդդիմությունը ներկա լինի, պարոն Տունյան։ Հիմա իրենք նայում են, լսում են, իրենք կորոշեն իրենց մասնակցությունը, դրա համար իրենք քաղաքական որոշում պետք է կայացնեն, պետք է հավաքվեն, որոշեն, եւ մենք այսօրվան սկսել ենք, արդեն աշխատանքը սկսված է։ Արդեն երևի 15 րոպե մենք արդեն սկսել ենք մեր աշխատանքը եւ տեսնենք ընթացքում ինչի հետ կառնչվենք, կառերեսվենք, եւ դա պետք է չխանգարի մեր այն աշխատանքի բովանդակության, ինչի համար մենք ստեղծված ենք։